Այս շրջանում երկի Ջերիկ Կարապետյանը կնոջ Սվետլանա Իշխանյանի հետ մեկնել է հանգստի Ռուսաստանի Դաշնություն, որտեղից էլ մի շարք համատեղ լուսանկարներ են հրապարակում։ Նշենք, որ զույգն ամուսնացել է այս տարվա օգոստոսին, հավելենք, որ Էրիկի և Սվետլանայի սիրավեպի մասին հայտնի դարձավ դեռ 2015 թվականին, 2018 թվականին զույգը բաժանվեց, իսկ 2021 թվականից նրանք կրկին միասին էին ներկայանում տարբեր առիթներին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։